մեր համար ավելի կարևոր է չորս մեր հայրենակիցը լինի, եւ հուսով եմ ավելին, հուսով եմ այդ նույն պայմանավորվածություններում եւս կա ապագայում վերաբերվող մնացած մեր հայրենակիցներին, վերադառնան իրենք Հայաստան, հայրենիք, եւ այն փաստից, որ վարձկան երկու մեր բանտում կլինեին թե ոչ, դա այդքան մեր համար կարևոր չի իմ պատկերացումով, ինչքան որ մեր համար կարևոր է, որ մեր հայրենակիցները ազատ լինեն եւ հայրենիքում լինեն սեփական ընտանիքների հետ։ Իսկ ինչու Նիկոլ Փաշինյանը այլ մեկնաբանություն, բացատրություն ունի, որ սա փոխանակում չի եղել, ինչով է դա պայմանավորված։ Լսել եք նրա խոսքը կառավարության նիստից հետո լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Այո, պետք է պարզաբանեմ, որ վարչապետը, հաշվի առնելով, որ պաշտոնական անձ է, այն էլ ամենաբարձր, իհարկե կան հարցեր, որոնց մասին չի կարող այնպես բաց հայտարարություններ անի, ինչպես կարող ենք անել մենք, նկատի ունեմ վերլուծական, փորձագիտական, քաղաքական, քաղաքացիական կամ լրատվամիջոցները եւ այլն, եւ դա շատ պարզ է, որովհետեւ իր հայտարարությունները պետության անունից են արվում, ուստի ինքը խուսափեց դա այդպես անվանել։ Ես համարում եմ, որ այդտեղ դրա պատճառները ուրեմն ակնհայտորեն Հայաստանի պետական շահերից են բխում եւ պետական անվտանգության հետ ունեն կապ։